Horizon շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Լեհաստանի արտաքին գործերի նախարար Զբիգնև Ռաուի հետ։ Արարատ Միրզոյանը շնորհավորել է իր գործընկերոջը Լեհաստանի ԵԱՀԿ նախագահության ստանձնման կապակցությամբ, վստահեցնելով, որ Հայաստանը հնարավորինս կաջակցի ԵԱՀԿ պատասխանատվության գոտում խաղաղության և կայունության ապահովման ուղղված ջանքերին։ Կողմերը քննարկել են իրավիճակը Ղազախստանում, անդրադառնալով տարածաշրջանային անվտանգության հարցերին։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը շեշտել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման կարևորությունը։ Այս համատեքստում Արարատ Միրզոյանը ընդգծել է Լեհաստանի որպես ԵԱՀԿ նախագահող երկրի աջակցությունը համանախագահության ջանքերին, ուղղված հակամարտության համապարփակ և տևական կարգավորմանը հայտնի սկզբունքների և տարրերի հիման վրա։ Զրուցակիցները անդրադարձ են կատարել նաև հրատապ հումանիտար հարցերի լուծմանը, մասնավորապես հայ ռազմագերի և այլ պահվող անձանց հայրենադարձման ուղղությամբ իրականացվող աշխատանքներին։ Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը լրագրողների հետ զեկուցում խոսել է սահմանին տիրող իրավիճակից։ Սպահին, եթե լարված լիներ, դուք տեղեկատվություն կստանաք։ Վերջին ժամանակաշրջանում կարող եմ ասել, որ ոչ այդքան լարված, սակայն որևէ մեկը չի կարող բացառել, որ յուրաքանչյուր պահի կարող է լինել որևէ լարվածություն։ Եվ միայն մի բան կփաստեմ, տևական ժամանակ անընդհատ ես նույն հորդորով հանդես եմ գալիս, որ հետևել պաշտոնական լրահոսի վստահել, և դուք ինքներդ էլ համոզվել եք, որ որևէ գաղտնիք չի պահվել հասարակությունից, միգուցե մեկի գնահատմամբ մի փոքր ուշ, մեկի գնահատմամբ շատ օպերատիվ։ Մենք տեղեկատվությունը տրամադրել ենք և ամեն ինչի մասին հարցում։ Թուրք դիվանագետ Սերդար Քլըչը պաշտոնապես է նշանակվել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում Թուրքիայի շահերը ներկայացնող հատուկ բանագնաց։ Նախորդին Սերդար Քլըչը հանդիպում է ունեցել Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարի հետ։ Իշեցնենք, որ Հայաստանի կողմից նշանակված հատուկ բանագնացը ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանն է, և կողմերի առաջին հանդիպումը նախատեսված է հունվարի 14-ին Մոսկվայում։ Ազգային ժողովի մեծամասնությունը որոշել է լուծել ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահի ընտրության արդեն շուրջ կես տարի ձգձգվող խնդիրը։ Իշեցնենք, այդ պաշտոնում թեկնածու առաջադրելու իրավունքը ընդդիմությանն է, իսկ ընդդիմությունը ավելի քան 10 անգամ այդ պաշտոնում առաջադրել են նույն թեկնածուին, որին դեմ է քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Վիլեն Գաբրելյանը այդ նպատակով առաջարկում է փոփոխել ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը։ Օրենքում առաջարկվող փոփոխությունների նախագիծը այսօր քննարկվել և դրական եզրակացություն է ստացել պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 137 հոդվածով սահմանվում է մշտական հանձնաժողովների նախագաների և նրանց տեղակալների ընտրության կարգը։ Հոդվածի 10-րդ մասը սահմանում է, մեջբերում եմ, եթե մշտական հանձնաժողովի նախագահը չի ընտրվում, ապա իրավասու խմբակցությունը քվեարկությունից հետո 10-օրյա ժամկետում թափուր մնացած պաշտոնի համար առաջադրում է նոր թեկնածու։ Հոդվածի 11-րդ մասով սահմանվում է, մեջբերում եմ, մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ ընտրվում է իրավասու խմբակցության ղեկավարի կամ քարտուհարի առաջադրմամբ, հանձնաժողովի որոշմամբ, մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրությունը անցկացվում է հանձնաժողովի կազմը հաստատելուց, ինչպես նաև նրա պաշտոնը թափուր մնալուց հետո 5 աշխատանքային օրվա ընթացքում։ Այս մասից պարզ չէ, թե ինչպես է կարգավորվում իրավիճակը, երբ հանձնաժողովի նախագահի տեղակալը չի ընտրվում։ Օրենքի պրակտիկ կիրառման մեջ ցույց է տվել, որ այս մասով ունի բաց։ Բոլորիս հայտնի 8-րդ գումարման ընթացքում դեպքերի հետ կապակցությամբ, մասնավորապես ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը տևական ժամանակ չի կարողանում ընտրել հանձնաժողովի նախագահի տեղակալ։ Իրավասու խմբակցություն անընդհատ առաջադրում է նույն թեկնածուին, ում հանձնաժողովի անդամների մեծամասնությունը չի ընտրում և կանոնակարգը չի կարգավորում այս դրույթը, և տեղի է ունեցել շահերի բախում։ ՀՀ Սահմանադրության 94-րդ հոդվածը սահմանում է, որ պատգամավորը ներկայացնում է ամբողջ ժողովրդին կաշկանդված շահերամայական մանդատով, առաջնորդվում է իր խղճով համոզմունքներով, և իրավասու խմբակցությունը անսահման թվով նույն թեկնածուին առաջադրելով չի կարող ստիպել պատգամավորին պարտադրված ընտրություն կատարել։ Այս բացը չկարգավորելու հետևանքով կարող է դառնալ այն,
vor azgain jogovi tsankatsats hanznajogov karogh e bakhvel ais khntrin yev karogh e linel vtank vor tvyal hanznajogov karogh e ambogh gumarman entaskum chunanal mstakan hanznajogovi nakhagayi teghakal nakhagatsi entutman akankalvogh artsyunka azgain jogovi kanunakak samandrakan orenkum lratsum katarelum masin samandrakan orenki nakhagitsa entunelu daypkum k karkhovarvi azgain jogovi mstakan hanznajogovi nakhagayi teghakali entrutsyan hartse Եպ կապահովի մշտական հանձնաժողովի աշխատանքի բնականոն ընթացքը։ Ղազախստանում անկարգությունների ֆոնին գրեթե 10,000 մարդ է ձերբակալվել, այս մասին հայտնել է Ղազախստանի ներքին գործերի նախարարությունը։ Կառույցը նաև հայտնել է, որ 17 ղազախ ուժային զոհվել է ավելի քան 1300-ը տուժել։ Անկարգություններից ամենից շատ տուժած Ալմատիում աստիճանաբար վերականգնվում է բնականոն կյանքը։ Քաղաքապետարանը հայտարարել է, որ վերականգնում է ենթակառուցվածքների և ձեռնարկությունների աշխատանքը։ Իշխանությունները նշել են, որ ուժայինների գործողությունները շարունակվում են, իսկ քաղաքային ծառայությունները մուտք են գործում միայն այն տարածքներ, որոնք անվտանգ են համարվում։ Քաղաքային իշխանությունները բնակիչներին հորդորում են դրսևորել հանգստություն և զսպվածություն, իսկ Ղազախստանի նախագահ Քասիմ Ժոմարտ Տոկաևը հայտարարել է, որ երկրից ՀՊԿ խաղապահների դուրսբերումը կսկսվի 2 օրից և կտևի 10 օրից ոչ ավելի։ Տոկաևը նաև հրաման է ստորագրել Ալիխան Սմայլովին հանրապետության վարչապետի պաշտոնում նշանակելու մասին։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչները ժնևում անվտանգության երաշխիքների շուրջ բանակցություններում քննարկել են Եվրոպայում հրթիռների տեղակայման հարցը, հայտարարել են ՆԱՏՕ-ում նոր երկրների ընդունման սահմանափակումների վերաբերյալ իրենց դիրքորոշման մասին և պատմել են Ուկրաինա ներխուժման դեպքում Ռուսաստանի դեմ պատժամիջոցների մասին։ Այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Ուենդի Շերմանը ռուս-ամերիկյան բարձր մակարդակի հանդիպումից հետո։ Նա նաև հայտարարել է, որ Սպիտակ տունը համաձայն չէ ՆԱՏՕ-ում նոր երկրների ընդունման սահմանափակումների հետ։ Դիվանագետը ընդգծել է, որ Միացյալ Նահանգները Ուկրաինայի իրադրության վերաբերյալ ոչ մի որոշում չի ընդունի առանց երկրի ղեկավարության հետ նախնական խորհրդակցությունների։ Ինչ վերաբերում է Ուկրաինա-Ռուսաստանի հնարավոր ներխուժմանը, ապա Միացյալ Նահանգները ֆինանսական պատժամիջոցներ կսահմանի ռուսական առանցքային ինստիտուտների նկատմամբ, հավելել է Շերմանը։ Իր հերթին Ռուսաստանը գրքին հայտարարել է, որ չի պատրաստվում ներխուժել Ուկրաինա, հետևաբար այդ հարցը առևտրի առարկա չէ։ Հայաստանում 3 կատարվել է 5906 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 243 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 4.1%-ը։ Կա 132 առողջացած, 2 մահվան դեպք, փաստացի բուժում է ստանում 3589 մարդ։ Գյումրիի հոգեկան առողջության կենտրոնում ստացիոնար և դիսպանսեր բաժանմունքներում հիվանդների թիվը ավելանում է։ Սա մասնագետները պայմանավորում են տարբեր գործոններով։ Վերջին տարիներին դրան նպաստել են նաև արագ ախտորոշման ժամանակակից հնարավորությունները։ Հիվանդության վաղ բացահայտումը և ախտորոշումը հանգեցրել է հաշվառված հիվանդների թվի աճին։ Այս վիճակագրությունում մտահոգիչ է նաև հոգեկան առողջության խնդիրներ ունեցողների տարիքային շեմի փոփոխությունը, նկատվում է երիտասարդացում, ինչը նաև պատերազմի հետևանք են համարում։ Գյումրու հոգեկան առողջության կենտրոնում ստացիոնար և դիսպանսեր բուժում ստացողների թիվը փոփոխական է, բայց դիմելյության աճի միտումները մտահոգիչ կենտրոնի տնօրենի համար։ Այս պահին հոգեկան առողջության կենտրոնում ստացիոնար բուժում ստանում է 52 հիվանդ։ Շիրակի մարզում հիվանդների թվի ավելացման հարցում մեծ է նաև սոցիալական գործոնը։ Կարևոր նշանակություն ունի նաև մշակույթը, ցես ասեմ, երբ որ մենք համեմատվում ենք կլորոմարսի հետ, մենք մեր մշակույթին շատ ենք բան տալիս, դուրք տալիս, բայց պարզվում է, որ Շիրակի մարզում հոգեկան հիվանդից ազատվել ցանկացող ընտանիքները ավելի շատ են, քան Լոռու մարզում։ Հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ ունեցող հիվանդների թիվը միայն Հայաստանում չէ, համաշխարհային վիճակագրությունն է փաստում, որ աշխարհում ավելանում է։ Ըստ մասնագետների, Շիրակի մարզը ևս համարվում է խոցելի։ Միայն դիսպանսեր հսկողության տակ գտնվող հիվանդների թիվը Գյումրիի հոգեկան առողջության կենտրոնում տարեկան ավելանում է մոտ 100-ով։ Ընդհանուր պատկերում մտահոգիչ ևս 1 իրողություն է դիտարկվում։ Ասեմ, որ ավելացումը կատարվել է նաև մանկական ազգաբնակության հաշվին, որովհետև տարիներ շարունակ մենք չենք ունեցել մանկական հոգեբուժություն և մանկական հոգեբուժության և հաշվառումները և խորհրդատվությունները իրականացվել են մայրաքաղաքում։
Տարիներ առաջ հոգեբուժական ոլորտին գումարները դժվարությամբ էին հատկացնում, բայց վերջին տարիներին ըստ պատասխանատուների այդ ուղղությամբ իրավիճակը նկատելիորեն փոխվել է։ Նախորդ տարվա համեմատ 2021 թվականին Գյումրիի հոգեկան առողջության կենտրոնի ֆինանսական հատկացումներն ավելացել են 22 միլիոնով։ 22 միլիոնը մեր նման հիմնարկի համար բավական մեծ գումար է, որը մեզ հնարավորություն է տվել բացի հիվանդների սննդի և դեղորայքի պայմանների խիստ անհամեմատ բարելավումից, բարելավել նաև աշխատողների աշխատանքային պայմանները։ Գյումրու հոգեկան առողջության կենտրոնի շենքը տարածքի սահմանափակության պատճառով անհարմարություններ էր ստեղծում աշխատանքները լիարժեք կազմակերպելու հարցում։ Սա նաև այն պատճառով, որ այն տիպային կառույց չէ։ Պետական միջոցներով նախորդ տարի կատարված վերանորոգումների արդյունքում շինությունը հարմարեցվեց համապատասխան պրոֆիլի բուժհաստատության պայմաններին և որոշակիորեն փոխվել է բուժում ստացող հիվանդների միջավայրը։ Իհարկե, չեմ ասում այնքան հրապուրիչ հոգեբուժանում բուժում ստանալու համար, համենայն դեպս մարդկային պայմաններ, բացի այն, որ մենք ավելացրել ենք աշխատավարձերը, կարողացել ենք հիմնովին վերանորոգել նաև մեր նարկոլոգիական բաժանմունքը։ Նարկոլոգիական բաժանմունքն այժմ աշխատում է թերձանրաբեռնված, ինչն էլ հնարավորություն է տվել ազատ սենյակներում տեղավորել նաև հոգեկան առողջության խնդիր ունեցող որոշ հիվանդներին, արդյունքում բեռնաթափելով հոգեբուժական բաժանմունքը, որն այսօր զբաղված է գրեթե 100%-ով։ Հիմա կենտրոնն ունի բժիշկ մասնագետների կարի։ Մենք օրինակ երկու հոգեբուժի և գոնե մեկ թմրաբանի կարիք ունենք, որը կներկայացվի առողջապահության նախարարությանը։ Երկու բժիշկ նարկոլոգներից մեկը նախորդ տարվա հոկտեմբերին հայտնվել էր իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում և հիմա գտնվում է անազատության մեջ։ Քրեական գործի ընթացքից կենտրոնի տնօրենը այլ տեղեկություններ չունի, իր դիմումի համաձայն աշխատանքից ազատվել է նաև երկրորդ մասնագետը։ Այժմ ստիպված են նարկոլոգիական խնդիրներով որոշ հիվանդների ուղղորդել Երևան, կախվածությունների բուժման ազգային կենտրոն։ Մարինե Տերբինյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Շրջակայքի նախարարությունից տեղեկացնում են, որ մայրաքաղաքի փողոցներում կրկին վաճառվում է դեղին ծնձաղիկը, որը գրանցված է Հայաստանի կարմիր գրքում։ Նախարարությունը հիշեցնում է, որ կարմիր գրքում գրանցված բույսերի ոչնչացման կամ հավաքի համար Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանվում է տուգանք։ Մասնավորապես այս բույսի հավաքի յուրաքանչյուր հատի համար տուգանքը կազմում է 25,000 դրամ, իսկ 200,000 դրամը գերազանցելու դեպքում հնարավոր է քրեական պատասխանատվություն սահմանել։ Տվյալ ծաղկի տեսակը Հայաստանում հանդիպում է միայն Զանգեզուրի ֆլորիստիկական շրջանում, ներքին Վաճագան գյուղի շրջակայքում և համարվում է անհետացման վիճակում գտնվող տեսակ։ 82 տարեկանում կյանքից հեռացել է բանաստեղծ հասարակական գործիչ Ռազմիկ Դավոյանը։ Այս մասին տեղեկացրել է Հայաստանի գրողների միության նախագահ Էդվարդ Միլիտոնյանը։ Ռազմիկ Դավոյանը ավելի քան 40 ժողովածուի և գրքերի հեղինակ է, այդ թվում ռուսերեն, չեխերեն և անգլերեն լեզուներով։ Նրա ստեղծագործությունները տպագրվել են իտալական, ֆրանսիական, հարավսլավական, իրանական, չինական և ամերիկյան պարբերականներում։ Ռազմիկ Դավոյանի կյանքին ու գործին անդրադարձել են ֆրանսիական Ֆիգարո, բրիտանական Թայմս և Ուասաֆիրի պարբերականները։ 1969-ին 5 տարի արգելափակվելուց հետո հրատարակվում է Ռեքվիեմը։ 1972-ին առաջին անգամ Բեյրութում հրատարակվում է Խաչերի ջարդը պոեմը, իսկ Թորոս Ռոսլին պոեմը առաջին անգամ հրատարակվում է Նյու Յորքում 1984-ին։ 1990 թվականին չեխական հեղինակավոր Օդեոն հրատարակչությունը նրա ստեղծագործությունները ներառել է համաշխարհային գրականության անթոլոգիայում։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակի Արագածոտնի մարզում Ամբերդ ամրոցից դեպի Քարիլիչ տանող ավտոճանապարհը, Վարդենյաց լեռնանցքը դժվարանցանելի է կցորթիչով բեռնատարների համար, Լանջիկ Մաստարա, Վանաձոր Դիլիջան, Սպիտակ Գյումրի և Հարժիս Զանգեր ավտոճանապարհներին առկա է մերկասառույց, Երևան Սևան ավտոճանապարհը Ինչարենցավան քաղաքում և Թալինի տարածաշրջանում առկա է մառախուղ, Ստեփան Սմինդալլարս ավտոճանապարհը փակ է կցորթիչով բեռնատարների համար։ Այս ժամին այսքանը, կհանդիպենք ժամը 18-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։